Հաջողության բանաձևին եթե անդրադառնանք, որը կլինի քո հաջողության բանաձևը։ Աշխատասիրություն, գումարած աշխատասիրություն, գումարած աշխատասիրություն, հավասար է արդյունք։ Թոփ 3 սիրելի ուտեստները։ Չունեմ սիրելի ուտեստներ, Աննա ջան, ես չեմ կարող ունենամ սիրելի ուտեստներ, ես սիրում եմ բոլոր ուտեստները։ Օրինակ հիմա ինչ կուզենայիր, այ սենց անեինք, մեկ էլ հայտնվեր։ Բան, ակնիկ։ Ակնիկ։ Այո, թույլ պատրաստված ակնիկ։ Թույլ պատրաստված ակնիկ։ Ինչ է ակնի։ Մի րոպե, մի պատասխանիր։ Ես մի հատ միտք ծագեց։ Սկսենք մի հատ նրանից, ինչ ես պատրաստ նվիրել մեր դիտորդներին։ Մասնագիտական դանակներ։ Դանակների հավաքածու, այո։ Դանակների հավաքածու։ Օրինակ ես վստահաբար կուզենայի ունենալ շեֆ խոհարարից նվեր, դանակների հավաքածու։ Դե ինչ, սիրելի դիտորդներ, առաջարկում եմ գուշակեք, թե ինչ է նշանակում ակնիկ, գրում եք մեկնաբանությունում ինչ է նշանակում ակնիկ, առաջին ճիշտ պատասխանի հեղինակը կստանա շեֆ խոհարարից դանակների հավաքածու։